Խալիդան 6 տարեկան էր, երբ ծնողները որոշեցին ամուսնացնել։ Ամուսինը 15 տարեկան էր։ Գործարքի դիմաց աղջկա ծնողներին գլորի գումար են տվել։ Գլխավոր դերակատարը Խալիդայի մայրն էր, ում Խալիդան այսօր տեսնել չի ցանկանում։ Ամուսնացած է, երբեք չի կարողանալու ներել։ Այսօր Խալիդան 15 տարեկան է։ Ամուսնությունից մեկ ամիս անց ամուսնուս եւ նրա ընտանիքի հետ Պակիստան էինք մեկնում, ամուսինս Ջալալաբադից էր։ Սահմանին ոստիկանները կանգնեցրին եւ հարցրեցին, թե ով է այս երեխան։ Ամուսինս պատասխանեց, թե իմ կինն է։ Ինչպես թե կինը դե, ասաց ապշահար ոստիկանը։ Աղջկա բարերով ամերիկացի ոստիկանները բաժանել են իրենց ու առանձին մանկատներ ուղարկել։ Իսկ որոշ ժամանակ անց նա մանկատանից տեղափոխվել է կանանց ապաստարան, որն այսօր հայտնի է որպես Աֆղան կանանց կարողությունների զարգացման կենտրոն։ Հիմնադիրն ու ղեկավարը կանանց իրավունքների պաշտպանության իր գործունեությամբ աշխարհում հայտնի Մարիա Ակրամնին է։ 10 տարի առաջ ընկերներս ընտանիքս խորհուրդ էին տալիս հրաժարվել այս գաղափարից, քանի որ համարում էին, որ գործունեությունս չափազանց վտանգավոր է։ Աստված գիտի, ինչ դժվարությունների միջով ենք անցել, բայց ես այսօր երջանիկ եմ մեր հաջողություններով։ Այս ընթացքում մեր հարկի տակ ապաստան ենք տվել ավելի քան 2000 կանանց։ Փորձում ենք հնարավորինը համագործակցել կառավարության հետ, իսկ ֆինանսավորում ստանում ենք դրսից մեծ մասը ԱՄՆ պետքարտուղարությունից։ Կենտրոնում ապաստան են գտնում տրաֆիկինգի, բռնության, իրավունքների ոտնահարման զոհդարձած կանայք։ Դռները բաց են տանիքի կարիք ունեցող աշխարհի բոլոր կանանց առջև։ Նախկինում այստեղ բնակվել են սիրիացի, իրանցի, պակիստանցի կանայք։ Այստեղ նրանք ոչ միայն սնունդ, այլև կրթություն են ստանում։ Այսօր կենտրոնում 36 բնակիչ կա, ամենափոքրը 1.5 տարեկան է։ Ամենահին բնակիչներից Խալիդան է, ով երազում է այնքան մեծ հնարավորություններ ունենալ, որպեսզի կարողանա օգնել կարիք ունեցող իր նման կանանց։ Անկախ եւ ինքնուրույն ապրելու մասին է երազում 25-ամյա Փալվեշան, ով թեև ոչ տեսախցիկի առջև, բայց պատմեց իր պատմությունը։ Ամուսնացել է 13 տարեկանում, մշտապես բռնության է ենթարկվել ամուսնու կողմից, ում հետ ապրել է 12 տարի։ Ամուսինը կտրել է կնոջ ձեռքը, ծեծել, ստիպել նվաստացուցիչ աշխատանք կատարել օտարների տանը։ Ամուսնուց բաժանվել Փալվեշային օգնել է կանանց իրավունքները իրավական հարթակում պաշտպանող մեկ այլ կազմակերպություն, որի հիմնադիրը կրկին աֆղան կին է։ Մենք փորձում ենք հասնել նրան, որ կանանց իրավունքները մեր երկրում հարգվեն։ 30 տարի պատերազմի մեջ են եղել, երկիրը վերակառուցելու համար մեզ եւս 30 տարի է հարկավոր։ Կանայք օրինակ այսօր ներկայացված են կառավարությունում, չնայած դեռևս ավելի շատ խորհրդանշական բնույթ են գրում։ Իրենց իրավունքների մասին իրազեկված լինելու համար աֆղան կանայք տարիներ շարունակ զրկված են եղել տարական կրթություն ստանալուց, թեև նրանց միստ վարձանգված այսօր էլ կրթություն ստանալու հնարավորություն չունի, սակայն առաջընթաց թալիբներից հետո գրանցվել են։ Եթե 10 տարի առաջ Աֆղանստանում միայն տարական կրթություն ստացել է 1 միլիոն երեխա, ընդ որում բոլորը տղաներ, այսօր դպրոցներ հաճախող երեխաների թիվը 8.4 միլիոնի է հասնում, որի 38%-ը աղջիկներ են։ Հյուսիսարևմտյան Գոր շրջանը, որը երկրի 34 շրջաններից քիչ զարգացածների թվում է, բացառություն չէ։ Այստեղ գործող մի քանի տասնյակ դպրոցներից լավագույններից մեկը աղջիկների դպրոցն է, որտեղ կրթվում են մինչև 18 տարեկան աշակերտուհիներ։ Գայանե Ավետիսյան, Երկիրն այսօր, Կաբուլ, Աֆղանստան։